Դեկտեմբերին Միացյալ Նահանգները մեծ համաժողով են կազմակերպում, որը կոչվում է Հանուն ժողովրդավարություն, եւ հրավիրված են 100-ից ավել երկրներ, սակայն որոնց չեն հրավիրված եւ Ռուսաստանը, եւ Չինաստանը, եւ Հայաստանի հարևան երկրները, Ադրբեջան, Թուրքիա, Իրան, սակայն հրավիրվել է Հայաստանը։ Հիմա Ռուսաստանում եւ Չինաստանում եւ նաեւ այդ երկրներում մեծ մտահոգություններ կան, որ աշխարհում նոր ֆորմատներ են ձևավորվում, եւ այդ ֆորմատները ուղղված են Միացյալ Նահանգների գլխավորությամբ զսպելու Իրանին, Ռուսաստանին, Չինաստանին, եւ սա ոնց որ նոր կոալիցիա է ձևավորվում, եւ արդեն շատերի համար պարզ է, որ նախկին համաշխարհային կարգը, որը ձևավորվել էր Յալտայի եւ Պոցդամի պայմանավորվածությունների վրա, արդեն գոյություն չունի։ Եվ Հայաստանում շատերի մոտ հարց է առաջացել, որ Հայաստանը մասնակցելով այդ համաժողովին, ըստ էության, ինչ-որ կոալիցիայի առումով, եթե այդպես լինի, ապա օգտագործվելու է Ռուսաստանի դեմ, Չինաստանի դեմ, Իրանի դեմ, Թուրքիայի եւ այլն, հա, եւ սա շատերի մոտ մտահոգություն է առաջացրել։ Բնականաբար նման տենդենսներ գոյություն ունեն, սակայն ես կարծում եմ, որ մի այլ կարևոր նպատակի մասին ընդհանրապես չի խոսվում։ Եվ նպատակ, իմ կարծիքով, դա միջազգային հարաբերությունների խնդիրը չի, դա Միացյալ Նահանգների ներքաղաքական խնդիրն է, եւ այդ համաժողովը գուցե առաջի հերթին պետք է Միացյալ Նահանգների ներքաղաքական խնդիրներ լուծելու համար։ Ինչ խնդիրներ են? Ուրեմն Միացյալ Նահանգները, երբ որ ստեղծվել են մի կարևոր գաղափարի վրա, այսինքն Միացյալ Նահանգները դա ունի համաշխարհային առաքելություն ողջ աշխարհում ազատություն տարածելու համար, եւ ամերիկյան նորաստեղծ ազգը այդ ազատության գաղափարի շուրջն է կառուցվել, եւ այդ երկրի ամբողջ խորհրդանիշները, սիմվոլիկան եւ այլն, այդ գաղափարի վրա է հենված։ Եվ մենք ֆիլմերում շատերը ստեղծել ենք, որ երբ որ ինչ-որ մարդի կենցաղային վեճ են ունենում, եւ որևէ մեկը փորձում է մյուսին ինչ-որ իրավունքով սահմանափակել, ասում են, սա Ամերիկան է, եւ սա ազատ երկիր է, հա, ոչ ոք չի կարող բռնանալ իմ կամքի եւ իմ ազատությունների վրա, եւ իրոք դա ամերիկացիների կենտրոնական գաղափարն է։ Եվ ինչն է հետաքրքիր, երբ որ Միացյալ Նահանգները 20-րդ դարում ինչ-որ պատերազմներ էր վարում Վետնամում, Կորեայում եւ այլն եւ այլն, ամերիկացիները հավատացած էին, որ Միացյալ Նահանգները տանում է ազատություն այդ երկրներին, եւ մեծ հարված էր Աղվանստանի այդ Ամերիկայի նման ձևով դուրս գալը, որովհետեւ Ամերիկան այդքան գումարներ է ծախսել Աղվանստանի վրա, մոտ մի տրիլիոն, եւ հանկարծ այդ ժողովրդը այդ ազատությունը չուզում, չեմ ուզում այդ ազատությունը, եւ նաեւ Միացյալ Նահանգներում ըստ էության հիմա ճեղքված ազգ է, հա, հանրապետականների եւ դեմոկրատների միջեւ, եւ դա արդեն արժեքային բնույթ է ստացել, այսինքն Միացյալ Նահանգներում արդեն այդ գաղափարը, որի վրա կառուցվել է այդ ազգը, արդեն կասկածի տակ է դրվում։ Եթե հանում ես ազատության գաղափարը, ապա ինչն է միավորում տարբեր ռասաներից, ազգերից բաղկացած այդ շողուղթին։ Եվ ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգների համար կամ ներկայիս ղեկավարության համար շատ կարևոր է ամերիկացիներին նորից միավորել ինչ-որ գաղափարի շուրջը, եւ այդ գաղափարը բնականաբար պետք է նորից լինի ազատության գաղափարը, եւ որը ոչ միայն Ամերիկայի ժողովրդին է միավորում, այլ այդ առաքելությունն է ամբողջ աշխարհում իրականացնելու համար։ Ամերիկան երբ որ ստեղծում են, դա ստեղծում են բողոքական սեկտաները, որոնք ասում են, մենք ազատ երկիր ենք եկել ստեղծել, եւ սա նոր Իսրայելն է, հա, նոր ընդդրյալ ազգն է։ Հիմա ես կարծում եմ, որ այս հանուն ժողովրդավարության հավաքով փորձում են Ամերիկայի ներկայիս ադմինիստրացիան ցույց տալ իր ժողովրդին, որ 100-ից ավելի երկրներ կան,
որոնք ընդունում են մեր առաջնորդությունը, հանուն ժողովրդավարության, հանուն դեմոկրատիայի, և կան երկրներ, որոնք չարիքի երկրներ են, դա ամբողջատիրական երկրներ են, որոնց դեմ Միացյալ Նահանգները պետք է պայքարի, և Ամերիկայի ժողովրդին ներշնչել, որ դեռևս այդ ազատության գաղափարը իրենց կարող է միավորել, և ամբողջ աշխարհը դա ընդունում է, ամենայն դեպս գոնե 100-ից ավել երկրներ։ Ես չեմ կարծում, որ այդ համաժողովը ունենա շատ մեծ նշանակություն, ինչ-որ նոր աշխարհակարգ կառուցելու գործում, որը լինի աշխարհի երկու կոալիցիաների միջև, այսինքն ինչ-որ բարդություններ, զսման մեխանիզմը վերածվի։ Այնուամենայնիվ երևի այդ համաժողովը պրոպագանդիստական նշանակություն ունի և առաջի հերթին Միացյալ Նահանգների ներքաղաքական կյանքում։